Աշխարհը շուռ է եկել գլխիվայր, սրբության կյանքը դարձել անհարմար։ Ու ցավոք սրտի մեղքը այս կյանքում ավաղելամոտ այն չի համարվում։ Երբ ընդունվում է խաբել, գողանալ, իրար անարգել, անվերջ տիրանալ, սպանել, ստել, իրար նախանձել, պատերազմել ու կյանքեր կործանել։ Բայց սրանց կողքին կա ներել, սիրել, միմյանց օգնել, իրար բեռ կրել ու խաղաղություն պահել ամենուր, հեռու մնալով չարիքից անդուր։ Ինչին ձգտում են սրտերը այսօր, դրանք դառնում են կյանքում թագավոր ու ընկղմվում են մեր ընտրության մեջ, վայելելով նրա պտուղը անվերջ։ Ահա թե ինչու է աշխարհը շուռ եկել, Աստծո խոսքերի առաջ դուռ փակել։ Իսկ դու ո՞ր դուռն ես բացել քո կյանքում, ընդունում ես Աստծուն, թե հակառակվում։